Ադրբեջանական պատվիրակությունը հնարավոր է ժամանի Երևան, հրապարակ թերթը գրում է։ Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի բյուրոյի նիստեր այս տարի կանցկացվեն Երևանում փետրվարի 19-ից 20-ին։ Հայաստան կժամանեն Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի Եվրոխորհրդարանի պատվիրակության և արևելյան գործընկերության երկրների անդամները։ Որոշ տեղեկություններով Ադրբեջանը նախնական հաստատում է տվել իր մասնակցության արդիվ և հնարավոր է ադրբեջանական պատվիրակությունը ևս ժամանի Երևան։ Միջոցառումը տեղի կունենա մարզահամերգային համալիրում։